Դեկտեմբերի 31-ի տոնախմբության արդյոք ունեք հրավերներ և դուք ինքներդ հաշվի առնելով երկրում տիրող իրադարձությունները արդյոք մասնակցելու եք նման խնջույքների։ Ասեմ ձեզ, շատ տեղեր ունեցել եմ հրավերներ, ունեմ հրավերներ, կարելի ասել առաջին հրավերքը պետք է լինի Եռաբլուրում, որ այնտեղ պետք է իմ ներկայացնա լինի, նրանց հետո արդեն հրադեռ չեմ որոշել որտեղ պետք է ներկա լինեմ։ Իմ ընտանիքում էլ չգիտեմ, քանի որ ունեմ փոքրիկ երեխաներ, երեք հատ, ուզեմ թե չուզեմ այդ մանուկ աշխարհի հետ պետք է ինչքան էլ դեր խաղամ, հա, ձմեր պապի հրավիրենք, ծունանուշիկ, ի դեր խաղանք, տենց պետք է երեխեքի գոնե մանուկ աշխարհը կարողանամ ապահովեմ։ Տանն եք նշելու։ Այո, տանն եմ նշելու։ Սկիզբը 12-ին կլինեմ Եռաբլուրում, հետո կգամ տանը, իհարկե երեխաները էլ կգնամ այնտեղ, հետո կգամ տանը երեխաներիս հետ, իմ ընտանիքի հետ, ինչ-ինչ որ ստացվեց։ 2021 թվականից ինչ դասեր քաղեցիք, սովորեցիք։ Դասեր, դարեր շարունակ դասերի մեջ եմ և դասեր եմ սովորում, ուզում եմ ինձ շտկեմ, ուզում եմ ինձ տեսնեմ ամենտեղ, բայց հասկանում եմ, որ եկել եմ մի եզրակացության, ով ինչ ուզում է թող ասի, ազգազգություն, կրոն, հավատ, ուսում, իրականում, դրա խնդիրը չկա, կա մարդու խնդիր, և ամենամեծ խնդիրը նաև, որ մարդը տարապում է ազգազգություն էր բան, ընդամենը տարապում են, նյութի կռիվ է, նյութի պայքար է, մնացածը, ոնց որ ասած, կան դատական պրոցեսներ, ասում են հոդվածով դատում են, կամ հատորներով գրքեր են գրում, և այլ, հասկանում եք, դա մարդու զբաղեցնելու կամ զբաղմունքի հեքիաթներ են, իսկ իրականում, իսկ սկզբան էր բան և բան էր առաստված, որ ասում են, հենց սկզբից էլ եկել է, ու դարեր շարունակ մարդկանց մեջ նյութի կռիվ է, այսօր էլ նյութի խնդիրն է, ուրիշ ոչի բան չկա, իսկ եթե մարդ ուզում է զարգանալ իրականից, որ մարդը մարդուն տեսնի մարդ, ընդունի մարդ, ոչ թե ազգազգություն կամ եւ այլ բան, այդ ու չարիք էս ներսում էլ կա, առաջնային պետք է ներսի չարը մաքրել, ուրեմն ընդամենը պետք է զարգանա, որ հասկանա այդ նյութի կռիվ պետք է չարվի, ընդամենը նյութից զատվեն, ոնց որ մենք ունենք զատիկ, չէ, զատիկ զատվել չարբաներից, հիմնականում պետք է ինչն է մարդուն ամենամեծ ստորացնում, նսեմացնում, տանում կործանման, հա, հիվանդացնում, տկարացնում, որ վերջում ասում ես ամեն ինչ տան, մենակ մարմինս բժշկեք, հոգիս թող գնադրախտ, այդ պետք է աշխատի մարդը զարգանա, ցանկացած ազգին եմ դիմում և ասում և խնդրում, զարգացնի մարդ հասկացողությունը և զարգացնի, որ նյութապաշտության մեջ չտարապի, սա կցանկանայի։ Հետաքրքիր է, ինչպիսին է լինելու ձեր տոնական սեղան, այսպես հայկական ավանդույթի համաձայն ճող, բդով և տարբեր ուտելիքներով սեղան լինելու է։ Ասեմ, եվ ոնց եք վերաբերվում այդ տոնական ճող սեղաններին բդով։ Չեմ ուզում ոչ մեկին վատաբանել, որտեղ Պողոս առաքյալ ասում է, այնտեղ բաներ կա, որպես քրիստոնյա ասում է, «Պաս պահողը թող չպահողին մեղադրի, և չպահողն էլ պահողին մեղադրի»։ Դա մարդու ցանկությունն է, մարդու սենց ասած իրական աշխարհն է, ինքը ոնց կուզենա, իր ընտանիքումն է, իր ընտանիքն է, ինքը թող այդպես իր ընտանիքի հետ իր ամանորը, իր ուրախությունը կիսի, բայց երբ որ ինքը դրանով որոշում է գայթակղել հարևանին կամ բարեկամին կամ երբորը, դա արդեն ընդամենը ցուցադրական բան է։ Ես իմ հասկացողությամբ կամ իմ մոտեցմամբ ավանդույթով ապրող մարդ եմ, ինչի համար, որտեղ ես այդպես եմ ծնվել, իմ ընտանիքը այդպես է ապրել, իսկ ես իմ ամանորյա սեղանին միշտ աշխատել եմ ավանդական ուտեստներ պատրաստել, օրինակ ժամանակին անում էին ղարումա, հա, ես ղարումա եմ դնում իմ սեղանին, արել են բանջարեղենների տեսականայինները, ես բանջարեղեն եմ դնում, ասինք եփել են տնական հավ, ես հավ եմ դնում, հա, հնարավորություն ունեմ շատ բաներ անելու, բայց ես այդ հնարավորությունները, այդ ճոխությունները ուրիշ միջոցառումների մեջ եմ տեսնում, չէ, խոզի բու չեմ դնում, եթե նվեր եմ ստանում, օրինակի համար գյուղում ապրում են մերոն, բերում են, ասինք դե անասուն եմ պահում, չգիտեմ, մի եղբայրը էսա բերում են, մյուս եղբայրը քույրս էսա, ոնց որ ասած ինձ նվեր բերում, ուզեմ թե չուզեմ արդեն դնում եմ սեղանին, բայց հիմնականում ես ինքս
ոնց ապրում եմ Երևան քաղաքում, հավատացածը միշտ արել եմ ավանդական սովորության համաձայն պասուս տոլմա եւ այլ եւ այլ օրալինում սպաս ենք եւ այսպես աշխատում ենք, որ այդ ավանդական սեղանը ու տեսները միշտ պապանվի։ 2021 թվականից ինչ կպատմեք ձեր թոռներին եւ երեխաներին։ Այդ կպատմեմ շատ ծանր բաներ, իհարկե ոչ միայն պատմում, ես այնքան բաներ եմ համ գրի առնում, համ նկարում եւ ֆիլմ եմ նկարում, թե ոնց է հայը հայի տունը քանդում եւ հայը հային տունը ասենց ասած կառուցում։ Իրականից ես այդ ամեն ինչը անում եմ, պատրաստում եմ, ոնց եմ բանահավաքությամբ զբաղվել եւ զբաղվում։ Եվ մեկ-մեկ որ ասում են կոմիտասը չեմ ուզում, ես կոմիտաս չեմ կարող լինեմ։ Բայց իմ կարողությամբ, իմ չափով կմնամ որպես Անդրանիկ սարկավագ, բարեշնորհ մարդ, չգիտեմ։ Ես էլ իմ կարողության սահմաններում եւ իմ ժամանակների մեջ, ուրեմն երբ որ ժամանակին պատմում էին կամ կարդում են, թե ոնց են վերաբերվել մեր մեծերի հետ, այդ իմաստուն խորհուրդներով լեցուն տված ասու կողմով կողմից շնորներով մարդկանց, ապշում ես, չես պատկերացնում։ Հիմա ասենք բաներ կա, որ կատարում են նույն իմ անձի հետ, իմ կողքի հետ, ու ես ամեն ինչը ես գրի եմ առնում, ես ամեն ինչը նկարում եմ, փառքասպես լուսավոր դարաշրջան, որ վաղ իմ սերունդներին, սա ամենամեծ ճշմարտությունն է, որ դնես իսկությունը, պետք չի ամանջել, պետք չի թաքցնել, որ վաղվա օրը հաջորդ գալող սերունդը նորից շարունակի այդ արարքները։ Ու ասենք եթե կան հոդվածներ, կան չգիտեմ ինչեր, ես այսօր պետք է ստեղծագործական կյանքով ապրեմ, ավելի շատ դատական հոդվածներով եմ ապրում, հասկանու՞մ եք։ Դրա համար ես ուզում եմ, որ իմ սերունդներին ճշմարտությունը, ասենց ասած, բացատրեմ, թողնեմ, մնացածը իրենք է թող կարդալով, տեսնելով հասկանան որն է իրոք կեղծ եւ որն է շիտակ։ Հիմա դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը այսպես արեց, չէ՞, ասում եք։ Վերջի վերջով ժողովրդական ասացվածներ կա, ասում անառակին 40 օր է, 40 օրից հետո բացահայտում է։ Որոշ մարդկանց թվում է, թե ամբողջ օրը կանգնեն էկրանի առաջ, խոսեն կամ ասենք ման գան, ու թվում է, թե այդ ամեն ինչը շիտակ է լինում։ Ամեն օր ասում, ասենց ասած, տված անելիկներով դու քո դեմքից, քո արտահայտությունից, քո բառապաշարից, քո բառերով, քո էմոցիայով արդեն արտահայտվում ես, թե ինչ ես դու ներկայացնում կեղծ, թե իրական կյանքը։ Դրա համար պետք է թողնել, դրա համար ավետարանն էր ասում, եթե գողություն ես արել, կտրի քցի, ասում է գողություն մի արա, մենք գողություն անում ենք, հետո հետևանքների մասին ենք մտածում։ Դրա համար կուզենամ ասեմ, որ ես հաստատ թողնելու եմ շատ բան, շատ-շատ իհարկե Աստված կուզենամ ինձ առողջություն տա, միջել հնարավորություն տա, որ ես կարողանամ այդ ամեն ինչը բերեմ ավարտին։ Ու ցավում եմ մի բան, որ Աստված այնքան բան ա տվել մեր ազգին, անկեղծ ասեմ, թե հող ու ջրից, թե իրական շնորհալի մարդկանցից։ Մեկ էլ շնորհավոր եմ իմ հայ ազգի բոլոր ընտանիքներին, Ամանորը, Սուրբ Ծնունդը, ցանկանամ իրենց ամենակարևորը համբերություն, որտեւ դժվարին օրեր եկան անցան, հələ շատ կգան ու կանցնեն, բայց համբերությունն ու ավելի շատ ասեմ, միշտ ասել եմ էլի ժողովրդական ասացվածքին, ասում է վերքը տիրոջա ցավ տալիս։ Ես կուզենամ այդ մարդիկ այդ ցավը ապրեն, բայց ցավատեր չդառնան, թող իրենք հասկանան ոչ թե խապտվել են այդ զավակները ունենալով, այլ չէ, իրենք ունեցել են այդ ազնիվ զավակները, բայց խապտվել են մարդիկ, ովքեր տարել են այդ զավակներին, ուրեմն այսօր ասելով բառացի ասեմ, չգիտեմ, մատաղանելու,
այդ զավակներին մորթելու, այդ զավակների կյանքը վերջացնելու, չգիտեմ, չեմ կարող, բառը չեմ կարող գտնեմ, թող Աստված հոգիները լուսավոր պահի։ Այդ ընտանիքներին ամենաշատ ցանկանում եմ խաղաղություն եւ բարի տարի լինի, համբերություն լինի։ Եվ այն մարմնով տկար անձնավորություններին համբերություն եմ ցանկանում, թող Աստված ուժ ու կարողություն տա, որ կարողանան։ Բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը թող շնորհավոր լինի։